մեկնարկում է ժամը 17-ին, այս խաղին զուգահեռաբար մեկնարկել են նաև Արարատ, Ալաշկերտ և Բանանց Շիրակ խաղերը։ Նրանյանը ստանում է գնդակը, առաջ է շարժվում Գևորգ Նրանյանը, հաջողվեց վերջինիս անցում կատարել և նույնիսկ փոխանցում և արագ գոլ, այսպես մի անգամից Գեղամը։ Եվ Մուսոնդանը դուրս գալիս հարվածային դիրք ու բացում խաղի աշիվը 2-0, սա արդեն լուրջ է առաջին պայքարի արդյունքում, Փյունիկի ֆուտբոլիստները կարողացան խլել գնդակը, Ալիք Առաքելյան, Սերոբ Գրիգորյան, փոխանցում, հարված և գոլ, կերճատում են աշվի տարբերությունը։ Կադիո և իմա աչեզրով են առաջ շարժվում, դիարա Սուբա, կասնի այս գնդակին, Ալիք Առաքելյան հարված և գոլ, ավասան է ստում էր խաղի աշտ։ Հաղթեց խաղի կանոնները, Հովանես Պողոսյան, Պողոսյանը դուրս է գալից հարվածային դիրք և փոխանցում Մուսոնդան, առաջ է մղում աշվի մեջ Գանձասար կապանին 3-2, բարձրից փոխանցում, հերար արված և գոլ, 4-2, գեղեցիկ գոլի եղինակ։ Դիարա Սուբա, Ռոբերտ Հակոբյան, բարձրից փոխանցում և Ալիք Առաքելյանը դառնում է գոլի եղինակ, 4-3, ինչ։